Ալելույա։ հա Հրաշալի է, որ մենք կարող ենք երկրպագել Աստծուն, ամեն։ Եվ գիտեք, դա հենց Աստծո պատվերն է, որ երկրպագենք նրան, բարձրանենք նրան, մեծարենք նրա անունը։ Եվ երկրպագելու համար մենք ունենք նախադրյալներ։ Համաձայն եմ։ Երկրպագելու համար մենք նվիրյալ սրտի կարիք ունենք։ Երկրպագելու համար մենք նրա քաղց ունենալու կարիք ունենք։ Ամեն։ Որովհետեւ ինչպես երկրպագենք, եթե չունենք քաղց։ Իսկ այսօր ինչպես գիտեք, եւ մենք ապրում ենք այս աշխարում, կարծես մեր շունչը, մեր միտքը, մեր էմոցիաները, մեր կենса ոճը ամեն բան հագեցած է։ Այնքան է հագenum, որ երբեմն մենք նույնիսկ քաղց չենք զգում աստծո նկատմամբ, համաձայն ես, սիրելի քույրիմ։ Եվ մենք բոլորս կարող ենք մեր մեջ նկատել այդ ամենը։ Բայց ինչպես անել, որ մեր քաղցը առաջանա, կամ եթե կա, ավելին ավելանա։ Մենք կարիք ունենք այսօր սիրելիներս՝ թույլ տալու այն տեղը մնալու դատարկ որը աստոնապատկանում։ Ամեն։ Որովհետեւ այսօր մենք կարող ենք բավարարվել կարող ենք բավարարվել շատ եւ այլեւայլ բաներով։ Այնքան բավարարված լինել, որ նույնիսկ ասենք դելով այնքան հոգնած եմ, բայց գիտեք մենք հենց հոգնել ենք այդ ինֆորմացիայի աշխարում, որովհետեւ ինֆորմացիան մեզանից տանում է, մեզ սպառում է, համաձայն եմ մենք բոլորս օգտվում ենք սոցկայքերից գիտես բավականա մի քիչ լինես մի քիչ թերթես դու հասկանում ես որ բացի այն որ ժամանակն է գնում այլ մենք սպառվում ենք որովհետեւ դեռ չընկալած մեր միտքը դեռ չընկալած ինչ որ ինֆորմացիա հաջորդն է գալիս գիտեք ու եսպես երբ որ մենք թերթում ենք մեր միտքը չի հասցնում դա անկալել մեզանից տանում է սպառում է մեզ հետո մենք զգում ենք հոգնածություն ինչու ենք զգում հոգնածություն սպառվել ենք որովհետեւ որովհետեւ մտքի հոգնածությունը ավելին է քան ֆիզիկական հոգնածությունը համաձայն ես մենք երբ մտքով հոգնած ենք ավելին է դա քան ֆիզիկականում որ վազվզենք դրա համար իրոք ուիրերս մենք այսօր կարիք ունենք Թույլ տալու ինքս քաշի տերը դատարկ մնալու մեր սրտի մեջ, որը պետք է լծվի Աստծով։ Ամեն։ Հալելույա։ Եկ միասին բացենք Հովանեսի ավետարան 15-րդ գլուխ։ Առաջին առաջին խոսքը 4-ն ու 5-ը կկարդանք։ Ես եմ ճշմարիտ word-ը։ Եվ իմ հայրը մշակն է կացեք ինձ անում եւ ես ձեզ անում ինչպես որ ճուղն իր անձից կարող չէ պատուղ ^{*} բերել եթե ворթումը չմնա այսպես էլ ոչ էլ դուք եթե ինձ անում չմնաք ես ворթնեմ դուք ճուղերը նա որ ինձ անում մնում է եւ ես նրանում նա շատ պատուղ է բերում որովհետեւ առանց ինձ չեք կարող ոչինչ անել հալելույա մեր խորհրդանիշը ծառն է Եվ գիտեք, մեր Տերը, մեր Տեր Հիսուսը ասում է, որ ինքը Որդն է, նա Որդն է, եւ մենք ճյուղերը։ Գիտեք, ճյուղերը ծնվում են Որդից։ Եթե մենք չմնանք Տիրոջ մեջ, դա նորություն չի։ Մենք շատ ենք կարթում այս տեղը ու նույնիսկ հիմա կարող ենք ասել գիտեմ այս տեղը, բայց գիտեք, մեզ ավելի լայն անկալումա պետք է այսօր, որ եթե մենք չմնանք Աստծո մեջ, նրանից չծնվենք մենք չենք կարող հարատևել այս չար աշխարհում այս չար աշխարհում, այս անիրավ աշխարհում երբ խավարը գնալով <th>ձրանում է մենք կարիք ունենք ավելի ծիրոջ մեջ ամրանալու նրա կյանքով լծվելու, որովհետև նա է կյանքը, որովհետեւ կարողանանք ապրել իրենիներս, որովհետև մեզ շատ դժվար կլինի ապրել։ Եթե մենք կտրված լինենք ծիրոջից, իհարկե Հիմա մենք կարող ենք մտածել, ես կտրված չեմ, Փառք աստծուն, բայց մենք կարիք ունենք ավելի ու ավելի մոտենալ աստծուն։ Ամեն։ Հալելույա։ Գիտեք, երբ մարդը բժիշկի է հաճախում, հարցնում են՝ ինչպես ես ծնվում, ախորժակ ունես։ Առողջ ախորժակը դա առողջության նշան է, այսինքն երբ մարդը ունի ախորժակ։ Բայց գիտեք, երբ ախորժակի բացակայություն կա, Արդեն բժիշկները ուրիշ հետազոտություններ են նշանակում։ Երբ մենք քաղցած ենք տիրոջը, ուրեմն լավ վիճակում ենք։ մենք, Բայց երբ քաղցը չկա, մենք լրացրել ենք տարբեր բաներով լրացրել ենք մեր քաղցը։ Եվ չենք թողել տիրոջ համար այն քաղցի տեղը, ուրեմն ինչ որ բան այն չէ սիրելիներս։ Համաձայն ես։ Հոգում ծորյոթի 9-ը Աստմե worna կշտացնում է կարոտած անձին եւ լցնում է սոված անձը բարությունով։ Գիտեք, կույտին Աստված չի լցնում։ Կույտը կույտ է, բայց սովածին լցնում է։ Այդ պատճառով մենք կարիք ունենք քաղցած գնալու Աստծո մոտ։ Միայն նա կարող է հագեցնել մեզ։ Միայն նա կարող է լրացնել Գիտեք, ոչ թե մեր կարիքը լրացնել։ Իհարկե, աստծո օջնությունները շատ լավ են, կարևոր են, բայց երբ մեր նպատակը օջնություններն են, ոչ թե նրա անձը, մենք այստեղ շեղում ունենք։ Որովհետեւ նրա օջնությունները, նրա անձի հետ հարաբերության հետևանքը պետք է լինեն։ Ամեն, եւ մեր լծվացությունը, մեր հագեցածությունը տիրոչով որ դու լծված ես, դու ուրախ ես, դու հագեցած ես։ Երբ որ Տիրոջ ներկայությունը գալիս է, լծնում է քեզ, տկարին բարձրացնում է, կոտրվածին բժշկում է։ Ամեն։ Հ Alleluia։ Խաղացած պահենք մեզ։ Առակաց 27:7 ասում են՝ կուշտ անձը կող է տալիս մեղրախորիսխը, բայց սոված անձի համար ամեն լեղի բանը քաղցր է։ Գիտես, երբ մենք կուշտ ենք, կարող ենք արհամարել նույնիսկ աստծո խոսքը։ Կարող ենք տեղ չտալ։ Գիտես, որովհետեւ գալիս է մի ժամանակ, երբ աստվածաշունչը գիտենք խոսքը, որը եկեղեցում հնչում է, գիտենք գիտենք բայց գիտեք երբ մենք թույլ ենք տալիս այ հենց այդ խոսքը լսելիս սուրբ ոգին ներգործի մեզանում մենք օրնվում ենք ամեն որբեսի աստծո մեղրախորիս կա խոսքի այդ մեղը չարհամարենք սիրելիներս այնքան ցույց չլինենք որ արհամարենք դա իսկ գիտեք ասում են սոված անձի համար ամեն լեղի բանը քաղցրը Այսօր շատ-շատ բաներով կարող ենք մենք լցնել մեր կյանքը։ Բարի եւ չար, կարեւոր եւ ոչ կարեւոր։ եւ արդյունքում ինքներս ինձ մեջ նկատենք, որ փակասելա քաղցը։ Այն չի ինչ որ առաջվաններ, այն չի ինչ որ առաջին սիրո ժամանակեր։ եւ դա բոլորինս էլ է տapatահում, սիրելիներս։ Մատթեոս 5-ի 3-ում ասում է՝ երանի հոգով աղքատներին որ նրանցն է երկնքի ཐակავորությունը։ Մեր Տեր Հիսուսն է ասում լեռան քարոզի մեջ։ ա Գիտեք, աղքատը ով է։ Աղքատը միշտ սпасման մեջ է։ Աղքատը միշտ սпасում է, որ իրան ինչ որ բան տան։ Մեկը ինչ որ բան ասի, մեկը ինչ որ բան անի իր համար, նա միշտ սпасման մեջ է, աղքատը։ Որբեսի օկնեն իրեն։ Գիտեք, Աստված ուզում է, որ մենք հոգով աղքատ լինենք։ Պատկերացնու՞մ եք Ոստի այնքան հագեցած եմ, որ ես չունեմ էլ այդ մեղրախորի սխի կարիքը, այլ ուզում եմ միշտ հոգով աղքատ լինենք։ Աղքատ, որ Տեր ես քեզանից եմ կախված։ Տեր, իմ спаսումը քեզանից է։ Տեր, եթե դու չանես, ես չեմ կարողանալ։ Ինչպես որ գրված է Հովանեսի 15-ում, առանց ինձ ոչինչ չեք կարողանալ։ Գիտեք, տարիներ առաջ ես Երկար տարիներ աղոթել էի, աղոթում էի Տեր, որ երբեք առանց քեզ ոչինչ չկարողանամ անել։ Եվ գիտեք, որ մի գուցե մարդկային ինչ որ բան էլ կարողանա էլ ինչ որ իրավիճակում անել, դա էլ չի կարողանում անել։ Աղոթքը շատ ուժեղ ներգործել էր իմ կյանքում։ Տեր, որ առանց քեզ ոչինչ չկարողանամ անել, որովհետև ինձ պետք չի մի բան անել, որտեղ Տերը չկա որտեղ իր կամքը չկա։ Ամեն։ Եվ թա սա թողլինի մեր փափագը, սիրելիներս։ Հալելույա։ Դուք գիտեք, որ Արուսիակը, ով հបարտացավ իր սրտում, ինչ իր սրտում հបարտացավ։ Մտածելով, որ իր անունը ավելի բարձր թողլինի, քան Աստունը։ Այսօր նա չի փոխվել։ Սատանան ինքը փարք է ուզում։ Ինքը ուզում է մարդու աստվածային ստեղծագործության երկրปագությունը դեպի իրեն։ Եվ դրանով ինքը փարաւորվում է, պատկերացնու՞մ եք։ Դա իրեն փարք է ելում, ինքը փարաւորվում է, ինքը լավ է զգում իրան, որ Աստծուն կանկնի ասի, տեսնու՞մ ես։ Ոնց եմ կարող ես քո զավակներին ինձ անով անել։ Սիրելիներս, այս նախանձախ դխտրությունը, որ Տեր, ես քո цаրան եմ։ Տեր, իմ աղբյուրը դու ես։ Ես քեզանից եմ սնվում։ Ես առանց քեզ ոչինչ չեմ կարողանալ։ Սա Սատանային շատ բան է ասում։ Ինքը արդեն լուրջ նա մեզ, է նայում ինձ։ Իհարկե planavorume, tsragravorume, inch patrastim mer mer hamar. Bats giteq yerp menk Astso het khaylumenk ankam djvarutyunere heshten darrnum. Yerp menk Astso het enk antsnom ankam mer djvarutyunere, drank hagtahareli en darrnum. Amen. Hareluya. միտեղ կա, այստեղ միտեղ կա Եսայի մարգարեության մեջ 26:3-ը։ Ասում է. «Հաստատ միտքը պահում է խաղա, խաղաղությունով, որովհետև քեզ է հուսացած»։ Հաստատ միտքը։ Պատկերացրեք, աստուն հուսացող միտքը Աստված խաղաղությունով պահում է։ Երբ մենք Աստուն ենք հուսացած, հոգու մասին չի խոսում մդքի մասին է խոսում որտեղ պատերազմներ են տեղի ունենում պայքարներ խաղաղ միտքը հաստատ միտքը պահում է խաղաղ, խաղաղությունով երբ մեր միտքը ամուր է աստուն հուսացած մենք վստահ ենք նրա խոսքի վրա մենք վստահ ենք որովհետեւ կենթանի աղբյուրն անա մեզ ամեն որովհետև նրա խոսքը չի ստում, որովհետև նրա խոսքը զորավոր է, կենթանի է, նրա խոսքը գործում է, նրա խոսքը երկսայրի սուր է։ Մի կողմով չի կտրում, երկու կողմով էլ կտրում է։ Հ Alleluia։ Նրան հուսացած միտքը պահվում է խաղաղությունով, իրլի քույրեր։ Երբ խոսում են երկրպագության մասին, միգուցե շատերս երկ ենք պատկերացնում, այո, երաժշտությունը միջոց է նույնպես, որով երկրպագում ենք Աստծուն։ Բայց երկրպագություն Աստված ակնկալում է մեր կյանքով, համաձայն ես։ Երբ մենք կյանքով երկրպագում ենք նրան, որն է դա, ուսམ་ մի վկայություն պատմել։ Երբ մենք 2010 թվականին ուղարկվեցինք միսիոնեերության տաշիր քաղաք։ Գիտ այն, այն ժամանակ մեր առաջնակը 2.5 տարեկան էր եւ ես հղի էի մեր երկրորդ բալիկով։ Գիտեք շատ դժվար էր, նոր դաշտ, առաջին դաշտ։ Հիմա որ մի դաշտից միուս դաշտ ես գնում, արդեն մի քիչ փորձառություն ունես։ Բայց նոր դաշտ։ Դու ընդհանրապես նոր այդ ծառայության մեջ հովական։ Գիտեք, անցավ մի երկու տարի, մեր բալիկի մոտ սկսվեց տարօրինակ հազ։ Եվ դա գնում ենք բժիշկի, այցելում ենք, խորուրթ ենք ստանում, միջոցներ ենք իրարում միստ տարեց տարի այդ հիվանդությունը զարգանում էր եւ որը որտե՞ղ չփاطեմ երկու անգամ ուրեմն 기շեր 기շերով տաշիրից հասել ենք Երևան արագ ուղղորդել են վերակենդանացման բաժանմունք որովհետեւ երեխան խեղդվում էր հեվում էր Գիտեք, աರ್ಥ է շնչարական խնդիրներ, բայց մենք դեռ շատ չենք իմանում, այդ ինչ է։ Մինչև որ դիագնոզվեց, ուրեմն ախտորոշվեց բրոնխիալ астմա։ Գիտեք, տաշիր քաղաքը ինքը խոնավ տեղ է։ Եվ բժիշկները իմանալով մենք որտեղ ենք ապրում, մեզ ասում են, այնտեղ որտեղ դուք ապրում եք, դա բարենպաստ չի ձեր երեխայի առողջության համար։ Դուք պետք է փոխեք ձեր ապրելու վայրը։ Ահա ո՞նք ասում ենք Տեր Իմ Աստված։ Մենք դու ես ել։ Մենք մեր երեխայի համար, իհարկե երեխան շատ ցանկա մեզ համար, բայց մենք ավելի շատ չենք մտահոգվում, քան դու։ Ճիշտ է։ Որովհետեւ մեր երեխաները Աստծո երեխաներն են, մենք բոլորս ենք նրանը եւ աղոթում ենք, ու ասում ենք, Տեր Աստված, մենք չենք գնա, որովհետև դու ես չես ասել գնա։ Իհարկե, բժիշկներն ասում են, բայց մենք չենք գնա այնքան ժամանակ մինչև որ դու չասես։ Եվ գիտեք, մեր սիրելի Տաշիրի եկեղեցին կանգնած աղօթքով։ Նույնիսկ իրենք ասում էին Հովիվ ջան, կարող ա գնանք Երևան, այն որ իրենք էին համաձայն։ Բայց ասում էինք, չէ, մեզ Աստված ա բերել, Աստված ել պիտի տանի։ Եվ այդպես անցնում էին տարիները։ Գիտեք, տաշիրում, երբ գալիս է արդեն սեպտեմբեր, հոկտեմբեր, նոեմբեր ժամանակը սրվում է եղանակը։ Շատ։ Ու երբ գալիս էր այդ ամիսները, ես արդեն ամեն դեպքում մամա ես։ Հոկեմանորեն տկարանում էի։ Իհարկե սիրում եմ ասցուն, երկրպագում եմ ասցուն, բայց դժվար է։ Եվ այդպես տարիներ ասեմ սիրելի քույրեր անցան տարիներ նորից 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 այն որ ուզում ես ձենքերդ վայր դնես բայց չես դնում ասում ես չէ։ Մի գուցե միթքա գալիս։ Այ, այ աստված ջան, բայց ի՞նչ որ քեզ ենք ծառայում։ Դու ես մեզ բերել։ Եկել ենք քո ժողովրդի համար։ Ինչի պիտի լինի էս բանը ինձ հետ։ Կարող ենք մտածել, իհարկե կարող ենք։ Բայց ամեն ժամանակ մեր միտքը հաստատ է ինքը պահում, որբեսի տiroջ խաղաղությունով լցվենք, որովհետև նրանային հուսացած։ Հալելույա։ Եվ գիտեք, եկավ մի ժամանակ, ելի աղոթում ենք, պայքարում ենք օր ու գիշեր արցունքներով եսպես անցնում էին տարիները միուր մենք ամուսնուս հետ աղոթեցինք հստակ ամուսինս ասեց տեր եթե անգամ մեր շիրմակարերը գդրvén այս քաղաքում մենք չենք գնա միջև որ դու չասես ու գիտեք շատ համարցակ շատ համարցակ աղոտք էր բայց ես համաձայն եի որովհետեւ աստծո կամքը սիրելիներս ավելին է նրա կամքի մեջ ապրելը ավելին է մենք պետք չի ապրել մեզ համար կոմֆորտ վիճակում բայց առանց աստծո ինձ որ ասում էին ո՞նց ես եւ այլն այլ ասում էին ես մի չթիեր չանիկ եմ աստծո կամքի մեջ որովհետեւ այս շրջանքը գնաս այս շրջանքը գնաս դուրս գնաս։ Կարևորը որ Աստծո կամքի մեջ լինես։ Ամեն։ Եվ գիտեք այդ աղոթքից հետո զգում ենք, որ Ագնեսան հիվանդանում է, բայց չի խորանում, չի բարթանում։ Եվ 1, 2, 3, 4, 10 հասկանում ենք, որ բժշկվել է։ Եվ գիտեք, գնում ենք մի լավ բժշկի մոտ, ասում եմ, ես հիմա լսեմ կասեմ այս երեխայի մոտ Աստմատիկ բաներ կան, թե ոչ։ Լսուй ասում եմ, այս երեխան астմատիկ շնչառություն ունի։ Ինչու եք ասում որ նա астմատիկ իվանդ է եւ այլն։ Գիտեք Աստված բժշկեց։ Աստված հավատարիմ է։ Աստված բժշկեց, սիրելիներս, այո, ամեն փարքը նրան լինի։ Ուզում եմ ասել, հենց այս խոսքի վրա հաստատ միդքը պահում ես հաղաղությունով որովհետև երբ մեր միտքը խառնաշփոտության է ընթարկվում մենք չենք կարողանում կենտրոնանալ ծիրոջ վրա մենք ուր մնաց թե երկրպագություն բարձրացնենք նրան փառաբանություն բարձրացնենք նրան դրա համար թող մեր միտքը հաստատ լինի թող մեր միտքը ամուր լինի հուսացած լինի ծիրոջը ամեն հալելույա նվիրալ սիրտ հայտնությամբ երկրպագություն ճանաչողությունից որ ես երկրպագում եմ քեզ տեր որովհետև գիտեմ ով ես տեսեք հիմա մենք երկում են գոհանունն եմ մեծարում երկրպագելիս գիտեք ինչքան բաներ է գալիս իմ որ ես նորից այ հիշում եմ այդ պատմությունը հիշում եմ իմ բալիկի բժշկությունը հիշում եմ եւ դա ինձ նորից ոգնում է որովհետեւ Դրանք վկայության քարեր են։ Դրանք զորացնող են։ Ամեն, դրանք այն հիմքերն են, այն ամրություններն են, որի վրա ամրանումա նորից մեր երկրպագությունը։ Համամիտ է։ Ամեն։ Երբ մենք ճանաչողությունից ենք երկրպագում։ Առաջնայնություն տալով ծիրոջը։ Եվ նույնպես երբ Մեր երկրպագությունը ունի շահադիտական մոទիվներ։ Գիտեք, եղել են դեպքեր, մարդիկ ասում են, «Ես ինչ բանն եմ ուզում ունենամ, ա՛յ մի՛ հատ երկրպագենք, մի՛ հատ երք երկ են երկում»։ Ու Աստված էլ ասում, «Աբրահամ, ինչ լավ երկեցիր, սիրելիներս»։ Երկրպագությունը դա սրտից դուրս եկող երկրպագությունն է երկի միջոցով դավանանքի միջոցով, ամեն, կյանքի միջոցով, բայց հիմքում այն սիրտն է, որից որ երկրպագությունը բարձրանում է, ամեն։ Աստված չի ուզում, որ մենք երկեր երկենք ուղակի։ Աստված ուզում է, որ մենք մեր սրտի միջից երկրպագենք։ Երկրպագենք, բարձրացնենք նրա անունը մեր սրտի միջից, շուրթերի օկնությամբ, երկերի օկնությամբ։ Եվ այդ ժամանակ այո կարող ենք տեսնել հրաշքներ։ Որովհետեւ երբ մենք երկրպագում ենք, մոտենում ենք Աստծուն, երբ մենք երկրպագում ենք, միանում ենք երկնքին, երբ մենք երկրպագում ենք, Աստծո ներկայությունը գալիս է, լցնում է մեզ, լցնում է մեզ, զորացնում է մեզ, թևեր է տալիս մեզ, ամրացնում է մեզ։ Ամեն սիրելիներս։ Հ Alleluia, շատ վկայություններ կան, շատ որի միջով որ անցել ենք այս 14 տարիների ընթացքում բայց այդ բոլորը աստոփարքի համար են դարձել Աստված երբեք ամոթով չի թողել։ Ամեն։ Հ Alleluia։ Բար կամենա կարող Աստծո։ Թող քաղցը մեր սրտերից ոչ թե չհեռանա, այլ քաղցի տեղը միշտ դատարկ մնա, որբիսի լծվի Աստծով։ Եկ միասին bacեն ռոմեացիս 8:37-ը։ Բայց այս ամեն բաներում առավել եւս հաղթում ենք նրա միջոցով, որ մեզ սիրեց։ Գիտեք, Աստուծոս էր նա պատճառը, որ մենք հաղթում ենք։ Ոն ամes հաղթող է արել։ Նրա սիրո միջոցով ենք հաղթում նա իստերը տարածում է մեզ վրա։ Ամեն։ Եվ մենք չենք կարող չհաղթել, որովհետև նրա մեջ ենք, իսկ նա հաղթող է։ Ամեն։ Եվ երկրորդ տեղը, որ կuzեմ կարդալ այս հատվածում Առաջին Հովանես 3-ի 1-ը։ Տեսեք, թե հայրը ինչպիսի ցեր շնորհեց մեզ, որ արծով որդիկ լինենք։ Դենք, Նրա ցերը տվեց մեզ, որ մենք լինենք նրա worth-իները, նրա դուստրերը, սիրելի Աստծո դուստրեր։ Գիտեք, մենք կանայքը սիրում ենք վերապրել, զգալ անգամ Աստծո ներկայությունը, մենք սիրում ենք վերապրել, դղամարտիկել, բայց դղամարտի գիտեն, որ Աստված ներկայա։ Նրանք վստահ են Աստծո խոսքին։ Մենք սիրում ենք վերապրել։ Համաձայն ենս, մենք սիրում ենք, որովհետեւ մենք ավելի հուզական ենք, ավելի էմոցիոնալ ենք։ Եվ գիտեք, Աստված այդ, այդ ամենը հաշվի է առնում, եւ նա ունի հատուկ մտածման ձև յուրաքանչյուրիս։ Երբ մենք նրա հետ առանձնա առանձին սենյակում ենք, նա գալիս է, գալիս է այնպես, ինչպես որ մենք կընկալենք նրան։ Նա խոսում է այնպես, ինչպես մենք կընկալենք նրան նա երբեք չի ասում մի բան որ գիտի որ մեզ անհասանելի է նախոստում այնպես որ մեզ հասանելի լինի մեծ Աստծո սերը իրենի քույրեր եւ մենք ինչպես այդ հուզական անոթներ մենք կարող ենք երկար ժամանակ անցկացնել Աստծո հետ վերապրել նրան Գիտեք, ու այդ վերապրման մեջ, անգամ եթե շատ տկար մտել ենք այսուհետ հանդիպման, մենք զորացած դուրս ենք գալիս, որովհետև մենք վերապրում ենք ծիրոջը։ Ամեն